Բարերար Սամվել Կարապետյանի կալանքի տարան եկեղեցուն պաշտպանելու համար, արդա՞ր է ձեզ նման մարդկանց կալանավորելը։ Ես զարմանում եմ, որ հարց ա գտել կալանավորելու։ Հարց, նույնիսկ հարց էլ չկա։ Ես այդտեղ չեմ հասկանում։ Նախ սխալ ա, որ ինքը եկել ա, այդքան օգնություն ա արել, այդքան մեծ օգնել ա մեր Հայաստանին, այս վատ ժամանակները, կներեք, որ ասում եմ, այդ հարցերը անգրագետ մարդկանց ձեռքն ա ընկել։ Սամվել Կարապետյանին էլ ինքը սխալ անում, որովհետև ես էլ եմ ասում դեմ ընտրությունները, ինքը տնային կալանք նշանակեց, ինքը ոնց ասեմ, ձայնազուրկի նման արդեն անձնավորություն է, ինքը իրավունք չունի ոչ մի հարցը, դա ինքը վախենում է, ինքը իրանից վախենում է, որ մենակ ինքը ընտրվի, ուրիշ ոչ մեկը։ Դուք ինչու արդար բան տեսնում եք այս կառավարության մեջ, որ այդ հարցը քննարկենք։ Որ բանն եք արդար տեսնում, որ մի քննարկենք այդ հարցը։ Չէ, Սամվել Կարապետյանը իր ժողովրդի համար շատ բան ա արել։ Նույնը Գագիկ Ծառուկյանն ա արել մեծ բան, որ հիմա չէ՞լ խառնվում, ինքը իր համար ապրում ա, Սամվել Կարապետյան։ Գիտի որ խառնվեց, նույն ճակատագիրը իրան ա սպասում։ Հիմա ով հելնում ա մի քիչ պաշտպանում ա ժողովրդի շահերը, տանում են մտցնում, փակում են, որ կգա ընտրության ժամանակ, չգիտեմ։